Լենինականի ռուսական սահմանապահ ջոկատն 91 տարի առաջ է հիմնադրվել, որը հաղթական է դրամատրությունը մարտական, հավասար զգաստ տոնական միջոցառման մեկնարկը տրված է։ Պատերազմական թողոբոհով անցած մարդիկ են հերոսներ, որ այսօր վայելում են իրենց Թափածարյան ու վաստակած հաղթանակի պտուղները։ 70 տարվա հեռվից յուրաքանչյուր բարի ու հնչյունի հետ հիշողությունները թարմանում են։ Ունեմ 2000 ադրբեջանի նարուշիջել գոզգրանից 43 և 44 թվականին, որ արդեն ես փոքր եմ եղել։ Մինչև անգամ հրացանը որ վերցնում ենք մեր երկու բոյիներ լինում։ 45 տարին եղա Յապոնիայի գրվին։ Երկու պատերազմին տեսել։ Հայերենական մեծ պատերազմին մասնակցել է Անդրկովկասյան երկաթուղու հայկական բաժանմունքի 73 աշխատող վետերան երկաթուղայիններն այսօր մնացել են 40-ը։ Տարեց տարի նոսրացող այս շարքերում հուզմունք ու հոգատարություն կա միմյանց հանդեպ։ Խաղաղությունը պահել ու փայփայել է պետք, հայրենիքի սահմաններն անառիկ պահել անգամարյան գնով ու կտակել ապագա սերունդներին։ Բայց երկնքի տակ ապրած, զենք բռնած, մահվան շունչն ամեն վայրկյան զգացած, հաղթանակ տենչած ու վերջապես Բեռլինում քոչարի պարած վետերանների կոչն է։ Տոներ նաև Գյումրու լոկոմոտիվային դեպոյում։ Մենք գտել ու վերականգնել ենք արխիվները, որոնցում նշվում են պատերազմի մասնակցած երկաթուղայինների անունները։ Մենք կհիմնենք հիշատակ և պատվի ծառուղի, այն սերունդներին կհիշեցնի այդ հերոսների մասին։ Ամուսնացած էի 2 ամսվա, ինչ տարամ բանակ, Բատում, մենք է քնած էինք, տրիվոկը տվին, հելանք, ստրոյկային ենք, հա, ես վելի տանը ողոր մի հոգուն, ասեց պատերազմը վերջացել է, հեմի ուրախություններից չիտենք ինչ ենք։ Այս վահանակների վրա գրված են հայրենական մեծ պատերազմի մասնակից հայ երկաթուղայինների անունները, նաև գրառումներ կան սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչման արժանացած հայ երկաթուղայինների մասին։ Նազեր Եվբակյան, Արթուր Մարգարյան, Խաչատուր Գևորգյան, ժամը դրատվական։